fatas fanețir. Papanar. Aveli vat vor papater tuci fatas fanețir. Ciuzeța imas la vdra madruțină pe ceasnăl. Papa i-a animat humoriz dur sumornerov. Ugita vor de-a închezel dur ce îngalis. Yes. Yes, sirume am kez. Ինչ որ բան են, չի բաբի։ Ուղղակի ես պիտի սովորեմ ես ամեն։ Ես ամեն ինձ համար նորը ուղորդ ընտելանալ է պետքից։ Չեմ ուզում, որ մեր մեջ գաղտնիքներ ու չհասկանալու պահեր լինեն։ Ես էլ դա չեմ ուզում։ Ես քեզ շատ եմ սիրում, շատ-շատ։ Այնքան շատ, որ հորդ դեմ գնալով ամուսնացար ինձ հետ։ Ու դրանից չեմ նեղվում, մենակ թե ես է քո սերս զգամ։ Կարող է ես դեռ այդքան չեմ հասունացել, բայց որ մի քիչ ամփերես, կզգաս այդ սերը։ Ես ամփերելու այդ խնդիր չունեմ։ Ամպերեցի ու դու իմ գրկում հայտնվեցիր, իմն ես, մնում ա քո սերը զգամ, որը արդեն զգում եմ։ Ու տղաները ինչ-որ տեսակ, պետ չի բարձրաձայնել վերևում։ Բայց մենք այդ կնոջ կանչով ենք եկել։ Դա պարզ է։ Իսկ եթե բողոք լինի։ Բողոք չի գա։ Դուք հանգիստ մնացեք, ես այդ հարցը կլուծեմ։ Դե, եթե այդպես է։ Դե, մենք ինձ անոթներ ենք։ Դրա համար ես ինձ թույլ տվի բարգության պահին։ Բայց հո ես իրականում չէի խեղդել, ուղղակի ներկայացում ենք խաղում։ Դուք պետք է որ գիրք կարդացած լինեք, պետք է իմանաք Շեքսպիրի Օթելո, Օթելո է խաղում։ Յուրի Սպարտակիչ, մենք ձեր խոսքից դուրս գալու իրավունք էլ չունենք։ Եթե ես օրենք խախտած լինեի, դուք կարող եք շարժվել ձեր ցանկությամբ, բայց ես օրենք չեմ խախտել։ Ուղղակի իմ հին բարեկամով հետ խաղենք խաղում։ Բալայան, ինչ հաճել էր ինձ գալ քո գրկում։ Ես ուզում եմ, որ դա երկար տևի։ Օթելո։ Եվ դա այդպես էլ կլինի։ Ես ուզում եմ քո հետ ծերանալ։ Բողոքեմ, դու կչկվես, բան այդ անաս։ Բալայան։ Դու ուզում ես, որ ես հարբեմ։ Ես չեմ ուզում ես պահելը մենակ վայելել։ Ինչ-որ մեկ ինձ էլ հիշեց։ Բայց լավ կաներ, որ չէ հիշեր։ Ինչի ովա։ Տանոնը, ուզում ես չվերցնում։ Ինչի վերցրա, թող տպավորություն չստեղծվի մեր համատեղ կյանքի առաջիորվանից քեզ իմ պայմաններն եմ թելադրում։ Չեմ վերցնում։ Ես կվերցնեմ, ես բա ունեմ իրան ասելու։ Ալո։ Շնորհակալություն, Սուրբ ծնունդ, Պապի ջան։ Հիմար, այդ մի քանի ամսից կզանգես, կշնորհավորես։ Իսկ հիմա ասեմ քեզ, իմանաս, որ քո չգալ իմ հարսանիքին ինձ չստիպեց, որ ես չամուսնանայի Միշի հետ։ Ես ամուսնացել եմ Միշի հետ։ Ինչ։ Ինչ ես այդպես վրաս նայում։
Այդ դեմը իրենք էլ որ տանոն ներկա չէր։ Չէ։ Եթե դեմը կարճ լինեիր, տենք չէիր խոսա։ Միշ, ճիշտ չի լինի, որ մենք մեր ամուսնության առաջի օրվանից սկսենք իրար հետ վիճել։ Եթե չթողնենք մեզ խանգարեն, չենք էլ վիճի։ Չէ, դու ուզում ես ես հարբեմ։ Շտողը շնորհավոր եմ, բերանիս եկավ քեզ էլ կորցրինք, պապի ջան։ Արավոտ ինչ լավ, պարզ, լուսավոր ու հարազատ հոգի էի գտել, ինձ ընկեր էի գտել։ Այստեղ ընդիդավորյալ չի բացում աչքերը, որ վայրիքո ներկայությունը։ Է, պապի, Երանի այդպես լիներ, թող ինքը գիտակցության գա, ես իր կողքից մի քայլ անգամ չեմ անի։ Այս վիճակը ինձ հասկացնել տվեց, որ ես իրեն կյանքիցս շատ եմ սիրում ու որ առանց իրեն չեմ կարող ապրել։ Լսում ես, Պալա, ես խոսքերից հետո դու պիտի գիտակցության գաս, դու դա պարտավոր ես անել, թե քեզ, թե մեզ բոլորիս համար։ Վախենում եմ, որ Սպարտակը գիտակցության գա ու ես էլ իրեն պետք չլինի։ Դու նրան միշտ ես պետք, ինչպես դու այնպես են, ինքը միշտ սիրել եք իրար։ Ձեր բաժանումից հետո ես նրա դեմքին ուրախություն ու շպիտ չեմ տեսել։ Նա իր տեղը չէր գտնում, առանց քեզ իր որդու։ Մենք իրարից բաժան կյանք չունենք, բայց ափսոս, որ դա ուշ-ուշ ենք հասկանում։ Ոնց եմ ատում ես ես Բեկնազարյաններին, երեխուս գողացել են, իսկ իրենց աղջիկը իրեն այնպես ապահում, ասես այդպես էլ պիտի լինի։ Ես քեզ հարցնում եմ, ինչի ավելի շուտ չէիր ասում, որ դու ես Նոնային օգնել երկրից դուրս գալ։ Որովհետև քո եղբայրն է ու իր զզվելիությամբ քեզ չի զիջում։ Ինչի ա նա Հայաստանում։ Իսկ ես ինչ իմանամ, մարդ ու արմատները իրեն հայրենիք են բերել, կարող է հիմա էլ ուզում է Հայաստանում ապրի, ինչ խնդիր կա։ Խնդիրը շատ մեծ ա, Ֆիլիպ, շատ։ Դու ինչ չէիր ասել, որ նրա հովանավորն ես, եթե ասած լինեիր, ես նրան ավելի շուտ գտած կլինեի։ Ինձ նրա հովանավոր կոչելը ճիշտ չէ, իսկ դու ինչի ես ուզում գտնել նրան, ինչի ես հետապնդում նրան։ Ես ուզում եմ, որ նա իր աղջկան հանդիպի, Ֆիլիպ։ Տվյալներ ուզի։ Լսի ինձ կոորդինատներ դուր, որոնցով կկարողանամ կապնվել Նոնայի հետ։ Ես նրա կոորդինատները չունեմ։ Ունես։ Ինչ գործ ունի քո եղբայրը իմ մոր հետ, չեմ հասկանում, կարող ա քույր եղբայրը ինչ-որ խաղեր եք խաղում, պայմանավորվել եք իրար հետ։ Եթե վիրավորական ա, երբ դիմացնիդ փորձում ես ամեն գնով օգնել, բայց ինքը քեզ ոչ մի կերպ չի վստահ։ Իսկ չես կարծում, որ շատ հարցեր ու հարցականներ կան այս պատմության մեջ։ Անխոս լինի, ինձ համար էլ ես ամեն ինչի այդքան հեշտ չի գնում, հարթ չի գնում, հասկանում ես, բայց եթե դու չես ընդունում, որ ես ուզում եմ քեզ ընդամենը օգնած լինել, ավելի լավ կանգ առնեք։ Եթե ուզում ես քեզ հավատամ ու վստահեմ, Ագնես, գտիր մորս։ Չգիտեմ այդ ոնց կանես, ոնց եղբորդ հետ լեզու կգտնես, բայց եթե ուզում ես, որ իրոք քեզ հավատամ, գտիր նրան։ Եթե չէ, ես ինքս այդ կանեմ առանց քո օգնության։ Ինչ ժամանակ դուր լինի։ Ասեիր, մենք է խմելու բան բերենք, որ իրար լավ հասկանայինք։ Հա, ես խմած եմ, բայց դա ոչ մի կապ չունի։ Ինձ խմիչքը երբեք չի խանգարում։ Մենք ամբողջ կյանքը մեկը իրար չենք հասկացել։ Հա, չհասկացանք, ապրեցինք, մի ձև գոյատևեցինք։ Ու այդ հնարավոր ա, հը? Հա, հնարավոր ա դենց բան,
Դե թողել առ աշխարհը էլի։ Ամեն ինչ էլ հնարավոր է։ Մեր կաստում գնանք։ Ձեր համար եք ակա։ Չէ, ինձ խղճալ պետք չի։ Ես ձեզ խղճալով ասեցի ես որտեղ եմ։ Բայց ինձ խղճալ պետք չի։ Հասկացանք, մի անգամ սխալ բան ենք արել, ամբողջ կյանքդ պիտի երեսով տաս։ Ընտանիքի մեջ մարդիկ իրարից նեղանում են, սխալ բաներ են անում, բայց շարունակում են իրար հետ ապրել ու ներել իրար։ Նամանավանդ հիմա, որ մենք իրարից գաղտնիքներ չունենք, ավելի պարզ ենք, կարող ենք հանգիստ ապրել։ Չի ստացվի։ Թե ինչի ասեմ, ես այսօր հանդիպեցի իմ անցյալին։ Մի պարզ երևույթին։ Չհասկացանք քեզ։ Մենք էլ միշտ դեբիլոտ ու քեզ դժվար ենք հասկացել։ Ես չեմ դու, մի հատ նորից կասես։ Երեխա մոտեցով։ Փող էր խնդրում։ Ու ինքը հիշացրեց քեզ մեզ։ Մի վարկյանում մեր մանկություն եկավ իմ աչքի առաջ։ Ինքան չէի ուզում է տեղում բաց թողեի։ Ինչի՞ ա քեզ միշտ դուր գալիս մեր ողբերգի անցյալը։ Քեզ միշտ պատճառ բռնում կարչելու այդ անցյալից, հա? Իսկ դու շուրջդ նայ։ Որն ա մեր համար ավելի ողբերգիկ, ներկան թե անցյալը։ Հրա մի կերեք իրար։ Անցյալում մենք սոված էինք, հալածվում էինք ամեն կայլափոխին, բայց միասնական էինք։ Պարզ էինք, մաքուր էինք, անկեղծ էինք, վիճոք։ Ես այդ ամեն ինչը այսօր տեսա այդ երեխո մեջ։ Տանոթող անցյալը։ Մենք հիմա պետք է ներկայով ապրենք։ Ես անցյալի հետևից չեմ վազում։ Ինձ այդ պարզ լուսավորն էր պետք։ Ես այդ երեխո մեջ տեսա, մենք դա կորցրինք։ Ես դա կորցրեցի։ Տանո արի գնանք տուն։ Հրա մենք չենք կարա թողենք, որ դու գիշերները փողոցներում մնաս։ Հարազատ վայրերը։ Ինչ է հեղրուր։ Հա, հարց չկա։ Բայց դու էլ տուն արի, որ մենք էլ կարանանք հանգիստ քնենք։ Որ չմտածենք տանոն ինչ կերավ, որտեղ մնաց, որտեղ քնեց կամ չքնեց։ Ես քեզ իմ սիրելի եղբայր, ազատում եմ բոլոր հարցերից։ Վեր կաց, վիճակին էլ վերցրով հանգիստ գնացեք։ Լավ էլի տանո։ Գնացեք ու գողեղ եք, որ ժամանակիցս մի ես կան տալակ։ Չեմ հասկանում, ուզում ես ծեծելով քեզ տուն տանենք։ Լավ, ֆրիկ։ Տանո, հասկանում ես, մենք չենք կարում ուտենք, քնենք, հասկանալով, որ դու ես վիճակում ես ու փողոցներում։ Արդեն երրորդ անգամ եմ ասում։ Արդեն հրամայական տոնով եմ ասում, ռադ եղեք ստեղից։ Վիճո կարի գնացինք, թող այնքան մեր ավար բոմժ դառնա։ Հա, դե դու հիմա կարպիչի տղեն ես, պտի մարդկանց մեջ բոմժ տեսնես։ Հիմա ես կեզ կասեմ։ Արի ֆրիկ, գնացինք ստեղից։ Միշտ ինձ հետ թագուպես է վարվում։ Ես չեմ կարող իրեն չսիրել։ Բայց հիմա ես իրար համար զգացումներով եմ լցված։ Չեմ հասկանում, ինչ եմ զգում։ Երևի նորմալ է դա։ Անսովոր է նոր կյանք եմ մուտք գործել։ Պետք է աստիճանաբար սովորեմ ընտելանում։ Բայց ես մտքերով դեռ երեխեքի հետ եմ։ Դեռ մտածում եմ տանոյի մասին։ Նրա ձայն ինձ տարօրինակ թվաց։ Նա իրեն ընդհանրապես տարօրինակ պահեց։ Իբր չէր եկել, չէր զանգել։ Ինչ էլ զանգեց, իր անիմաստ շնորհավորանքով խմած էր։ Դրա համար էլ զանգել էր։ Անհանգստանում եմ ես տանոյի համար։
Հետո ջանուլ, ասում ես Յուրիկն էլ այդպես հանգիստ ընդունեց, հա քո ասածը։ Ին որ ասածը, ես Յուրիկին այնքան բան եմ ասել, երևի խառնվել է իրար։ Էլ մի հոգուս այդ խաղը, շատ լավ էլ հասկանում ես ինչը նկատի ունեմ։ Երեխու պահով, որ տենց մնա մեր մոտ երեխեն, տենց հանգիստ ընդունեց։ Ակտակժի հիմնաչի, երեխեն պտի մնա մեզ մոտ ու ինքը իր հարցերը ոնց ուզմա թլուցի։ Բայց ես պայմաններում այդ տղա, երբ որ բալեաները իրանք իրանց տեղը չեն գտնում։ Այմարդ իրանց տեղը չեն գտնում, թո գիտ կանչեն, այդ գիտը իրանց տեղը ցույց կտա, ու թող ծանոթանան այդ տեղին, այդ կես բան։ Լսի այդ տղա, դու սիրտ ունես, քո սիրտը տեղում, ա Բաբախում ա։ Լավ, բա ընտրեն քո մեղքը չի գալիս։ Սպարտակը քո մեղքը չի գալի, ջահել տղայի այդ տղա։ Ջահել տղայի ա, մեր երեխու ամուսինն ա։ Էս մեր թոռան հերն ա, դե ի վերջո մարդ ա, ուղակի մարդ ա։ Իմ սիրտը բոլորի համար էլ ցավում ա, բոլորի, աշխարհում ինչքան մարդ կա, բոլորի համար էլ ցավում ա, նույնիսկ իմ թշնամիների, իսկ Բալայանները իմ թշնամիներն են։ Ուղակի Աստված ոչ հանի պատկերացնում ես, եթե հանկարծ այդ տղեն գիտակցության չգա։ Միրապե։ Կամ երեխեն անհեր մնա։ Աղջիկ ջան, կարողա գիտես ես Աստված եմ, այդ երեխեն անհեր մնա, թող չմնա, այ քեզ բան, ես ոչ Աստված եմ, ոչ էլ Աստծո գործերի մեջ խառնվող եմ, թող Աստված փրկի այդ դեբիլի կյանքը, դրանով կփրկի նաև Տանոյի կյանքը։ Լսի, հա, իմիջ այլոց, Տանոյից ինչ կա։ Ա, իսկապես է, ուզում եմ տեսնեմ մի հատ այդ լակոտին, չմտածի իրան թողել եմ բախտիքը մահաճույքին, այնպես չգնա իրան վնաս չտա, այ մարդ։ Ճիշտ ես անում, հա, ապրես, չարություն մեջ էդ մի պահի, հաշտվի սանիկիդ հետ, հաշտվի։ Հա, եսա ֆրիկիս կասեմ կկազմակերպի մեր հանդիպումը։ Ջոն, ֆրիկիս, լեստուր երեխուն։ Արմել է։ Մի անգամ այտենց չասեցիր միշիս։ Աղջիկ, ստացի, մոռացել էի, դու զանգեցիր, խոսացիր դրանց հետ։ Չէ, կորոնամ ես, Էմուլովս եմ ընկած այդ տղա, երեխեքին չեմ զանգել։ Համել ճիշտ ասած, չեմ ուզում զանգեմ, տրամադրությունները փչացնեմ ես վերջի լուրերով։ Ցավը տանեմ, տենց էլ չիմացանք, այդ տղետ վերջը մի բան արեց, թե չէ։ Ինչ պտի աներ, որ ասես։ Ինչ պտի աներ, այն բանից պտի աներ, ամուսնական պարտականությունները պտի աներ։ Հա, դե, այդ խաբա կարմիր խնձորը չտարանք է։ Խելա գարես Այկենիկ, կարող խնձորներ, ում տանեմ։ Այդ մարդ, բայց էդ էլ ես ճիշտ ասում է, իսկական ինձ վայ։ Բանարա, դավայ, ես երեխուն վերցրու, ես գնում եմ գործերով։ Ե, չէ, չէ, ուր ես գնում, այդ ես ես երկու երեխեքին ոնց պահեմ է։ Համար չեմ անում, կանչի իրա է, դրա մորը կանչի, թող իրա երեխուն տերկաննի, դու էլ ես երեխուն գրկի, դավայ։ Հա, բան ասիր դու էլ, ե։ Ես եմ թու երեխուն, առաջ մալս, առաջ թու թու երեխեն խաղա, ես իմ պապին ա, պապին գնում ա, գործերով ա, ես իմ պապին ա, դավայ։ Իրա սիրած տղամարդը կյանքի համար կռիվ ա տալիս, ինքը կողքը չլնի, բան ասիր դու էլ, հա։ Չէ, աղջիկ ջան, դու ինձնից հույսդ կտրի, այնքան բան առաջ եկավ հիմա, այնքան ինֆորմացիա տվեցիր, որ ես այդ ամենի չէ պետք հատ-հատ նստեմ, մտածեմ, հասկանամ, ինչա կատարվել, ու իմ օգուտը քաղեմ, իմ շահը հանեմ, ու ես գնացի։ Ատղա, բա ես ինչ անեմ։ Ու դու նորից հավատացիր դրան։ Վիտուս, մենք երկար զրույց ունեցանք իրար հետ։ Նորից քեզ զոմբիացրել, հա։ Չէ, Վիտուս, ես իմ ականջներով եմ լսել նրա եւ իր եղբոր զրույցը։ Փաստորեն իրենք չէին կարա նախորդ պայմանավորվեին։ Ես էլ այդ նույն հարցը տվեցի, ու դրան հաջորդող շատ հարցեր։ Եվ ինչ ստացար քո բոլոր հարցերի պատասխանները։ Ագնեսը մի շարք խոստովանություններ արեց, ասաց, որ հայրս չի ցանկացել երեխային, այսինքն ինձ ստրեսի ենթարկի, դրա համար էլ լռելա, որ մայրս ողջ ա ու հոգեբուժարանում է։ Բա դու քանի տարեկան ես եղել, որ հայրդ մահացել է, երեխա չես եղել, չէ։ Այդ ագրավը խոստովանեց նաև, որ հայրս ցանկացել է հետագայում ինձ պատմել ճշմարտությունը, բայց ինքը չի թողել։ Հենց տենց էլ ասեց։ Հա, խոստովանեց, իսկ թե ինչի համար պարզեցել պարզ է։ Հայրդ մահացավ, մայրդը մնաց իր հսկողության տակ հոգեբուժարանում։ Չես հավատա, բայց մորս վիճակը դեպի լավն ա գնացել։ Կարող է հիմա էլ ասես, որ մայրդ շատ առողջ մարդ, հա։ Այս կողմենքում ֆրֆրում ա, բայց քեզ չի հիշում։ Ֆիլիպն ա նրան օգնել, Ֆիլիպի հաշվին ա այդպես հանգիստ գնում գալիս։ Լիլիկ,
ոնց կընդթողեն հոգեկան հիվանդին ինքը ազատ ման գա։ Բետուս, դու ինձ չես լսում։ Ասում եմ, մայրս վերջին ժամանակներս հոգեկան բավական հանգիստ վիճակում ա եղել։ Լավ, բայց ինչի համար ա գալիս Հայաստան գնում։ Քեզա փնտրու։ Ոնց որ թե չէ, եթե այդպես լիներ նա չէր փախնի Ագնեսից, որովհետև ինձ մոտ բերող միակ ճանապարհը Ագնեսն ա։ Լիլիկ, դու շարունակում ես հավատալ այդ Ագնեսին։ Ինքը իր կեղտերն ա բացահայտում, նոր պատմություն ա քեզ պատմում։ Բայց դու չես գիտակցում, որ այդ ճշմարտությունը, որ ինքը քեզ ասում ա, կարող է հեչել ճշմարտություն չի։ Իրականում այս տարիների ընթացքում, երբ Ագնեսը մորս կողքին ա եղել, նա ոչ մի անգամ ինձ չի հարցրել։ Իրականում ես նրա համար ուղղակի գոյություն չեմ ունեցել։ Կարող է այդ մարդուն էլ խաբել ասել եմ, որ դու չկաս։ Դրա կարիքը դժվար թե եղած լինի այն ժամանակ, երբ նա հոգեկան խանգարվածություն ա ունեցել, ես իր համար այսպես թե այնպես գոյություն չեմ ունեցել։ Լավ, բայց հիմա ինչ ես պատրաստվում անել այս վերջին պատմությունը իմանալուց հետո։ Քո հաջորդ քայլը ո՞րն է։ Սպասելը։ Հա, սպասելը։ Ագնեսը ինձ ժամանակ խնդրեց, իսկ ես ընթերացեցի։ Ինչ ժամանակ։ Ինքը ասաց, որ կգտնի մորս։ Ու երբ ես կանգնեմ նրա դիմաց, այդ ժամանակ էլ կստանամ իմ բոլոր հարցերի պատասխանները։ Արժի՞ քեզ ասել, որ ետ կանգնես։ Չէ։ Այս դեպքում ես ոչ մի խորուր չեմ ընդունում։ Սպարտակս հիվանդանոցում է։ Այդ Բեկնազարյանները երեխուս նորից գողացել են։ Իսկ դու եկել նստել ես քո սիրելի աշխատասենյակում։ Աշխատանքդ ընտանիքից վեր ես դասում։ Թե աշխատասենյակդ վախենում ես առած քեզ թողնել։ Այ եթե տոնը դիճացնես, ու հանգստանաս կխոսենք։ Ինչ պիտի խոսես։ Ես անիմաստ խոսելու ժամանակ չունեմ, երեխուն մենակ եմ թողել եկել եմ։ Շատ վատ ես արել, որ երեխուն մենակ ես թողել ու եկել ես։ Ի չնայած Սպարտակս մենակի, պապին ու Էմիլին ընդեղ են։ Դե հապա ո՞նց, քեզ համար ավելի ցանկալի կլինի, որ մեր թշնամու զավակը Էմիլին ընդեղ լինի։ Դու երբ ես հասկանալու, որ այդ աղջիկը մեր որդու կինն ա, սիրում ա մեր որդուն, հերիկա ատելությունը դուրս տապես։ Աղջկա հայրն էլ մեր թոռանն ա սիրում, երևի թե քեզնից էլ ավելի շատ, եթե կարողանում ա ամեն գնով հասնել նրան, որ երեխեն իր տանը հայտնվի, իսկ այ թե դու ինչով ես զբաղված, ինչ ես անում, այդ հարցն ա ինձ բերել էստեղ։ Հա, ես ոչինչ չեմ անում, դես ինչքան երջանիկ եմ, կյանքն եմ վայելում, եկե նստել եմ ստեղ, անհոգ, երջանիկ, Սպարտակս հիվանդանոցում ա, հա ինչ անենք, թորսել ջեպկի իմոտա, ինչ անենք։ Ում վրա ես ծիծաղում, ամբողջ աշխարը մեզ վրա է ծիծաղում, կյանքը մեզ վրա է ծիծաղում, սրանից խղճուկ վիճակում մենք չենք կարող հայտնվել։ Աղջի, ինչ անեմ, գնամ կախվեմ, որ ձորից գնամ ընկնեմ, թե նստածս տեղը ես ինձ գյուլեմ։ Խիղճս ես ուզում արթնացնել։ Չկա, կորցրել եմ, չգիտեմ որտեղ, բայց էլ չկա, խիղճ ունեմ։ Իսկ ես ապրելու ցանկությունն եմ կորցրել, կյանքն իմ համար անիմաստ ա դարձել։ Թե մտածում ես, որ եկե փակվել եմ էստեղ, որ ես ինչ հայր եմ, որ երբ ես էստեղ եմ, տղես էնտեղ ա, թորս ջեպկիրի մոտ ա։ Ինձ միայն դա չի հետաքրքրում, դու ինչ պապ ես, երբ… Տոլսի, հիվանդանոցում մնալու որդուս այդ վիճակում տեսնելը ինձ համար անտանելի ա, հասկանում ես, ես ու չունեմ, էլ չեմ դիմանում, իսկ էստեղ փակվելու ամենալ լավ տեղ բոլորից ազատվելու համար հեծ է էստեղը։ Երեխի համար ես ընդհանրապես չեմ մտածում, որտև երեխեն դեռ փոքր ա, իսկ ջեպկիրից վտանգ չի սպասում այդ ժամանակ։ Դե հա, իհարկե, քանի փոքր ա, թող մնա, տենց փոքր-փոքր չի կարողանա հանցագործ իր նման դարձնել, բայց դու չես հասկանում, որ ես այդպես չեմ մտածում, ես առանց երեխա չեմ կարող։ Դու լսի եմ եմ, որ երեխեն քո մոտ եղավ, ինչ ես անելու, ում ես նայելու, Սպարտակին թե երեխին։ Երկուսին էլ կհասցնի, Աստված մորը միշտ էլ գեր բնական ուժ ա տալիս այդ պահին։ Ալո, ասեք թող սպասի։
Ոնց հասկանում եմ, աշխատանքը տնտանիքից կարևոր է։ Քեզ բարի աշխատանքային օր, Յուրի Բալայան։ Բարև ձեզ։ Այդ անաստվածն աղջկաց կյանքի ձրկել, ուրեմն աղջիկս էլ չկա, էլ ողջ չի։ Այնքը չկար, ես զարմանում եմ ողակի, դու ինչ հույսով էիր մինչև հիմա ապրում։ Նրան տեսնելու հույսով, այդ հույսներ ինձ ապրացնում։ Ուտես դադրկ հույսով ապրելիս, հա։ Հա, երբ եք ես հետաքրքիր չի եղեք, ու աղջիկը ուր է, ինչ է եղել իրա հետ։ Ես փորձել եմ, ձեռքերս ծալած չեմ նստել։ Եթե դու տանիս չանեիր, ընդունեիր նրան, ես որբ չէի մեծանա, դու էլ սա ծաղկյանքըդ սպասումով չէիր ապրի։ Դու ինձ ես մեղադրում։ Իսկ ինչա մեծ մարդ ես չես հասկանում, որ արդարացված այն մեղադրանքը։ Շատ արդարացված է, դու ճիշտ ես, բայց ամենամեղավորը Յուրի Բալայանն է, այդ տականքը, որ ինձ հավատացրել էր, որ ինքը անմեղ է, որ ինքը անտեղյակը աղջկանից ես։ Միշտեր իրանիս լավ ոչ մեկ չգիտեր, թե ուրակո աղջիկը։ Ես նրան դատիկը դամ, ես կհասնեմ եմ բանին, որ դրան մահապատժի են թարգեն, ես կթակեմ բոլոր արդար մարդկանց դռները, մինչև է տականքին պատասխանատվության են թարգեն։ Այ մարդ, դու չէ երկնքից ես անգել, հա։ Երկնքից ես ընկել, նոր ես հասկանում այս ամեն ինչը, նոր ես հասկանում, որ մարդկա, որ տաշտյակ մարդկանց սպանում է, բայց արդարություն չկա, ոչ մի բան իրանց չի լինում, ու դու ուզում ես գնաս իրանց դուրը թակես։ Ես չեմ անձնվի, ես կգնամ մինչև վերջ։ Էլ մի խոսա, դու ինձ դիս լավ գիտես, որ դրան չես հասնի։ Թող չհասնեմ, թող իմ առաջ փակվեն օրենքի բոլոր դռները, բայց թող իմանան, թե ինչ տեսակ տականքա դա, թե ինչ գազանի մեկնը։ Դու պետք է ժամանակին բողոքած լինեիր, բողոքած, գոռայիր, կոչայիր, չգիտեմ ինչ որ մի բան անեիր, որ աղջիկը չկա։ Ես դու դրա փոխարեն նստել ես, ուր ձեն չես հանել, ընդհանրապես ոչ մի բան չես արել։ Ես ծերության շեմին ես, հիշեն աղջկատ։ Հիմա տես թե ինչ եղավ, դե գողացի։ Միթե Յուրի Բալայանը պատասխան չի տալու աղջկաս կյանքի ձրկելու համար։ Չի տալու, հաստատ չի տալու։ Գիտես խի չի տալու, որտև միշտ ես կյանքում տենց անարդարը մնում։ Անարդար, իս պատճառներից մեկն էլ գիտես որն է, Սավեն Պապիչը, գիտես որն է, որ դու լրել ես, դու ձայն չես անել։
Papi. Papi ջան. Ինչ եղավ, Papi? Papi, ինչ եղավ ցավը տանը? Papi, ինչ եղավ? Մենք միասին ենք այստեղից գնալու, լսում ես? Ուզես չուզես պիտի գիտակցության գաս։ Դու ինձնից ես ձևով չես կարող ազատվել։ Սխալվել ուրիշ պալատ ես մտել։ Չէ, շատ էլ ճիշտ պալատ եմ մտել։ Ահա եւ իմ սիրած տղամարդը։ Քեզ հանգիստ պայր։ Քո կողմից լկտիություն է այստեղ գտնվելը ու չասեմ իմ ամուսնուն քո ինչը համարելը։ Կորի այստեղից։ Ես կարող եմ կրկնել այս անգամ ավելի ճիշտ արտահայտվելով։ Սպարտակն իմ սիրելինը։ Իսկ ես նրանից երեխա եմ սպասում։ Դուրս գնա այստեղից։ Դու այստեղ գտնվելու իրավունք չունես։ Իհարկե ունեմ։ Ոնց որ դու, այնպես էլ ես։ Ես Սպարտակի կինն եմ։ Իսկ դու փողոցային մեկն ես, ով չգիտես ոնց հարաբերություն ա ունեցել ու երեխայով սպառնում ա։ Բայց ասեմ, որ ես էլ Սպարտակն էլ թքած ունենք, հեռացի էստեղից։ Դու կարող ես թքած ունենալ, իսկ այս Սպարտակը խոստացել ա երեխային ընդունել, և հնարավոր ա, որ մենք ամուսնանանք։ Գուցե արդեն քո գնալու ժամանակն ա, հմ։ Եթե չես ուզում, որ քեզ ավելի խայտառակ ձևով էստեղից դուրս շպրտեմ, գնա էստեղից։ Բաց թող։ Բաց թող։ Ես Սպարտակի կինն եմ։ Իսկ թե նա քեզ ինչ ա խոստացել, ինձ համար զարմանալի չի, որովհետև ես եմ ասել, որ երախոց չհրաժարվի։ Իսկ քո երազանքներից հրաժարվի դու ինքդ, որովհետև Սպարտակը ինքն ա։ Խոսեմ ավելին, ինձ համար զզվելի ա քո այդ միտը տարածքում գտնվելը, դուրս գնա։ Ինքնահավան ապուր, ներկված հավ։ Ես համաձայն եմ սրան էլ դիմանալ, միայն թե դու գիտակցության առ։ Բայ, սուս, քուրդը նենց հատ անջվում, նենց հատ անջվում, գիտես չէ, դա հալխեն թիպես սիրում այդ Սպարտակի։ Նհորություն ասա, մամ, ով չէ իմանում այդ մասին։ Ուֆ, հայ, տեսնենք ոնց կլինի այ բալամե, ասա ոտքի կանգնի, լսի, գիտես չէ, սիրտս ցավում ա, միշտ լուրջ եմ ասում, ջիգյարով տղայա, ինչ մեղքս թաքցնեմ, ջիգյարով ա, չէ նայած իրա բոլոր վատ կողմերին, համասիրտս ցավում ա։ Մամ, բա դու ոնց ես գլուխանում այդ երկու երեխու հետ։ Ասենց էլի, միշտ ջան, ասենց, ինչ ասեմ, մեկին գրգած, մեկին էլ չգիտեմ ոնց, հենա տածով թորներով եկել ենք արդեն սաս։ Պապան սիրուն չի վարվել ես պայմաններում Բալայանների երեխա վերցնելով։ Բայ, միշտ ինչ ես խոսում այդ տղա ջան, հո չեն թողնի մեր երեխուն օտար մարդկանց մոտ։ Ա, Ռեման էլի, թողել ա երեխուն հարևանի մոտ, գնացել ա։ Բան չունեմ ասելու, իրա երեխեն այսօր դժվար վիճակում ա, պտի իրա երեխը կող կլինի, բայց չի նշանակում, որ պտի երեխուն տան նրանց, ովքեր եսի ոնց կպահեն, մեզնից լավ, ով հոգ կտանի մեր երեխու մասին։ Հա, բայց… Ես սկզբում ըմբոստացա, բայց հետո հասկացա, որ մեր օգնությունը պետք ա, Բալայաններն էլ թող ընդունեն մեր օգնությունը, ոչ թե իրանց պատե պատ տան։ Բայց այդ պապայի կողմից օգնող քայլ չի եղել որպես… Ի՞նչ։ Ոչ մի բան, մամ։ Հլը լսի, ազիզ, հլը դու պատնի, ոնց եք այդ տղա։ Շատ լավ, մամ։ Իսկ բաբին իրան ոնց ազգում, դե այդ… Բան է, ամեն ինչից հետո էլի, միշ, հա՞։ Հա՞։ Ասում եմ, կարող ա պետք չէր որոշ ավանդույթներ շրջանցել, միշ։ Լավ, մամ, առև տուրը տարա, երեխեքին էլ ուշադիր եղի, հետո կզանգեմ։ Պապայի աշակերտ ու հինը, ինքն էլ գերազանց ավարտած։ Ախր ոնց չբողոքեմ Բալայան, փաստորեն ուզում էր ինձ սպանել, հա, ավելի ճիշտ խեղտել։ Thank you.
խրխտել։ Շողը քորթում ես, Բալայան։ Միգուցե հաջող է խոսում եմ։ Այն շլավ ես բոլում։ Ինչ ես անում։ Հրխթե ես կեզ տապ տպուկ։ Խնդրում ես, որ կյանքդ խնայեմ, Բալայան։ Խելագար։ Ախր ես ինչպես բողոք եմ, եթե դու ինձ պետք ես։ Ինչ ես անում։ Ախր, ինչպես կորցնեմ, եթե այսքան տարի սպասել եմ։ Եթե մենք ստեղծված ենք իրար համար, ես քո Դեստեմոնան եմ։ Միայն որ ցա Տեր Աստված, միայն որ ցա։